Yeterli hamile ne bir şofun baktığını kriyarkiyi barga açarsın tekrar. İşte ki gene hatık. Ուրեմն դեռ չի քվեարկել որ գնահատենք, բայց մենք ասել ենք որ այն տրամաբանությունը, որը որ հայտարարվել է, դա հանրապետական կուսակցության ժամանակ դարձած տրադիցիա է եւ դա սահմանադրությամբ ամրագրված չէ։ Սահմանադրությունն ասում է որ ընդդիմության խմբակցություններից, ընդդիմադիր խմբակցություններից ընտրվում է ընդդիմադիր փոխոսնակ։ Եվ դա այնպես չէ որ խմբակցությունը մեծ է հենց ավտոմատ այդ խմբակցությունից է լինում։ Պետք է ընտրել։ Եվ մենք առաջարկում ենք որ բաց թողնել ընտրությունը եւ падգամաները որոշեն ով է իրենց ընդդիմադիր փոխոսնակը եւ ոչ թե ասել որ չի անպայման պետք է այսինչ ուժից լինի։ Սա է մեր մոտեցումը եւ մենք առաջադրելու ենք փոխոսնակի մեր տեխնացիուն քվեարկության արդյունքներով կտեսնենք։ Եթե կա այդպիսի որոշում, բոլոր որոշումները քաղաքական են։ Արդեն իսկ շրջանառվում է որ դու գլխավոր ընդդիմությունն ես լինելու, հա, նրանում այդ արդեն իսկ ավականու կարգում տեսնում ենք որ արտակատումները հիմնականում ձեզ հետ են, այստեղ նույնը ակնկալվում է որ արտակատվող հիմնականում այստեղ ավելի խիստ արտացոլված կլինի քան ավականիում, որտեղ ավականիում 3 ներկայացուցիչ ունենք, այստեղ 18 ավականիում քննարկում են համակարգային հարցեր, քաղաքանում համազգային համապետական, հետեւաբար մենք ձեզ շատ սպասեցնել չենք տա եւ կտեսնեք թե ով ինչպես է աշխատում։ Մեր պարագայում մենք մեծ բեր ունենք մեզ վրա, մենք ընդհանուր քաղաքական համակարգի առողջության պատասխանատու ենք, որովհետեւ եթե ընդդիմությունը լավ չաշխատի, քաղաքական համակարգը չի կարող լինել առողջ համակարգ։ Եվ ով էլ որ լինի իշխանություն, առանց իրական ռեալ ընդդիմության չի կարող իր սահմաններից դուրս չգալ։ Ցանկացած իշխանություն, որ չունի ընդդիմություն, այս սահմաններից դուրս է գալու։ Ուսերն ինչպեսին են, դուք էլի եղել եք ընդդիմություն եւ ցավոք դեր ձայնը ոչ միշտ։ Հիմա լավ, շատ մեծ ակնկալիքներ եւ հույսեր ունենք, որ այդ պատնեշները այլևս քանդված են եւ ավելի շատ բան ենք կարողանալու անել մեր երկրի համար, քան նախկինում կարողացել ենք։ Բայց այս պարագայում իմ քայլի խմբակցության այլ ձայներ անհրաժեշտ չեն որովե քվեարկություն անցկացնելու համար։ Կարծում եք այս դեպքում ընդդիմության ձայնը դասելի կլինի նախկինում համեմատում Գիտեք, ամեն դեպքում ձայներով չէ քաղաքականությունը որոշվում, այլ հնչեցված մոտեցումներով եւ փոքրամասնության ձայներով նաեւ։ Կապ չունի որ այդ փոքրամասնության ձայնը կարող է հաշվի չառնվել, բայց այդ ձայնը, այդ մոտեցումները խորհրդարան բերելը շատ կարեւոր է, կրկնում եմ, առողջ քաղաքական համակարգ ունենալու համար։ Եվ վերջում շատ կարեւոր բան ասեմ։ Եթե փոքրամասնությունը, քաղաքական փոքրամասնությունը շատ ճիշտ շատ արդար բան է առաջարկում, սակայն մեծամասնությունը մեծ է, շատ է եւ մերժում է դա։ Ինչ եք կարծում, հ քաղաքացիները ո՞նց են դրան նայելու։ Հետեւաբար մի նայեք դա որպես տեխնիկական քվեարկությունների հարց։